Ավանդույթի համաձայն օգոստոսի 3-րդ շաբաթօրը Մեջչուկով նշում ենք Հայաստանի հարավային մայրաքաղաք Կապանի տոնը։ Այս տարածաշրջանում քաղաքակրթություն գոյություն է ունեցել դեռևս 5-րդ դարում։ Դարերի պատմություն ունեցող Կապանը, սակայն շրջանային ենթակայության քաղաքի կարգավիճակ է ստացել 1938 թվականին։ Հետևաբար կապանցիներն այս տարի տոնում են քաղաքի կոչում ստանալու 86-ամյակը։ Օգոստոսի 17-ին կազմակերպվել էին տոնական բազմաթիվ միջոցառումներ։ Կապան համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը, համայնքային իշխանությունների ներկայացուցիչները, ավականու անդամները, Կապան ժամանած հյուրերը, Սպահան քաղաքի պատվիրակությունը, հանրապետության մի շարք համայնքների ղեկավարներ հարգանքի տուրք մատուցեցին Սյունիքի 1918-ից 1920 թվականների ազատամարտի զորահրամանատար Պողոս Տերդավթյանի հիշատակին։ Այնուհետև այցելեցին Բաղաբուրջի հուշահամալիր, ծաղիկներ խոնարելով Արցախյան առաջին, ապրիլյան և 44-օրյա պատերազմներում նահատակված հերոսների շիրիմներին։ Կապանը Սյունիքի թագավորության մայրաքաղաք կարգախոսով մշակույթի կենտրոնի մեծ դահլիճում տեղի ունեցավ տոնական հանդիսավոր նիստ, որի ընթացքում կապանցիներին շնորհավորեցին Սյունաց թեմի առաջնորդական տեղապահ հոգեշնորհ Տեր Մակար վարդապետ Հակոբյանը, Կապանի պատվավոր քաղաքացի Հակոբ Խազանչյանը, Կապան համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը։ Գևորգ Փարսյանը իր շնորհավորական խոսքում նշեց, որ այս տարիների ընթացքում առաջնորդվել են համայնքի պարտադիր և առաջնաերթ խնդիրների լուծման սկզբունքով և իրենց ամենօրյա ուշադրության կենտրոնում են պահել քաղաքաշինության, կրթության, մշակույթի, սպորտի, գյուղատնտեսության, սոցիալ-տնտեսական և այլ ոլորտներում բարեփոխումները։ Ուզում եմ պարզապես կապանցիները միգուցե միամիտ են հնչում, բայց թող իրականում երջանիկ զգան իրենց, ուրախ զգան, որ կապանցի են, կապանում են բնակվում, և ոչ միայն կապանցի զգան իրենց ծննդով, այլ նաև արարեն գործեն Կապանում, և մեծ-մեծ հաջողություններ եմ ցանկանում մեր կապանցիներին, համակարգացիներին։ Պաշտոնական մասից հետո բեմում էին Զանգեզուր ժողովրդական պարի համույթի սաները հինգամյակի հոբելյանական համերգային ծրագրով։ Կապան քաղաքի օրվան նվիրված տոնական միջոցառումների շրջանակում լուսանկարների ցուցադրություն էր, որտեղ ներկայացված էր 65 վահանակ։ Այն կրում էր կապանցիներ, թաքուն աշխարհից լույսի աղբյուրներ խորագիրը։ Ներկայացնում են հիմնականում կապանցիներին, մի քանիսը առնչվում են Կապանի հետ, ինչպես նաև կապանյան ծագումով անհատներ, որոնք եվրոպական կամ ռուսական բոհերի կրթություն ունեն։ Նրանք լուրջ մարդիկ դուրս եկան, ծառայեցին հայրենիքին։ Քաղաքացին նշում է, որ քաղաքի օրվա կապակցությամբ նման մարդկանց ներկայացնելը շատ ճիշտ է։ Համաքաղաքացիներին էլ հորդորում է հիշեն, թե ովքեր են իրենց նախնիները, և շնորհավորում է Կապանի օրվա արթիվ։ Հիշեմ, որ իրանք Նժդեհի շարունակողներն են, քաղաքից օրն է, քաղաքից տոնն է, շատ եմ սիրում քաղաքս, պատրաստ եմ ծառայել մինչև կյանքիս վերջ քաղաքին, շնորհավորում եմ և ձեզ, և բոլոր համակարգացիներիս քաղաքի տոնի կապակցությամբ։ Կարևորելով նաև առողջ ապրելակերպը ու մարզական կյանքի աշխուժացումը համայնքում, քաղաքի տոնի արթիվ հանդիսավորությամբ բացվեց Կապանի բռնցքամարտի մասնագիտացված դպրոցը, նաև կազմակերպվել էր ցուցահանդես վաճառք։ Քաղաքի օրը շնորհաշատ կապանցիները հնարավորություն ունեցան իրենց արտադրանքը ներկայացնել հանրությանը։ Կապանի օրվա տոնական օրը նշանավորվեց Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի տպավորիչ համերգով։ Կապանցիներին մինչև ուշ երեկո ուրախ տրամադրություն ապահովելու էին եկել նաև հայ անվանի երգիչներ։ Ինեսա Սուկյասյան, մեր ուժան Հայրապետյան, երկիրն այսօր։